Կանացի վեց անսպասելի հատկանիշներ, որոնք գրգռում են տղամարդկանց։ Երբևէ մտածել եք, թե կանացի որ հատկանիշներն են գրգռում տղամարդկանց, բացի նրանցից, որոնք ակնհայտ են։ Պարզվում է, կանայք ունեն առաջին հայացքից աննկատ բազմաթիվ հատկանիշներ, որոնք հաջողությամբ արթնացնում են տղամարդու հետաքրքրությունը և ոչ միայն հետաքրքրությունը։ Ըստ Քլաբերի, առաջին քայլն անելու պատրաստակամությունն է։ Եկել է ժամանակը կոտրելու կարծրատիպը, թե առաջին քայլը միշտ պետք է տղամարդն անի։ Տղամարդուն դուր է գալիս, երբ նրան ցանկանում է։ Օգտվեք դրանից։ Երկրորդ՝ նրա աչքերի մեջ նայելու կարողությունը։ Եթե զրույցի ժամանակ տղամարդու աչքերի մեջ նայելու խնդիր չունեք, ապա դա ցույց է տալիս ձեր ինքնավստահությունը, իսկ ինքնավստահությունը սեքսուալ է։ Երրորդ՝ սեր վիդեոխաղերի նկատմամբ։ Հետաքրքրվածություն վիդեոխաղերի նկատմամբ խաղալու կարողություն և տղամարդու մոտ կառաջանա հետաքրքրվածություն։ Չորրորդ՝ սեր կարմիրի նկատմամբ։ Լինի դա շրթներք, թե սեքսուալ ներքնազգեստ, կարևոր չէ, կարևոր է, որ այն լինի կարմիր։ Հինգերորդ՝ անսպասելի համբույրներ, քչերը դեմ կլինեն անսպասելի կրքոտ համբույրին, փորձեք։ Վեցերորդ՝ նուրբ փպումներ։ Կա թյուր կարծիք, թե նուրբ փպումներ ցանկանում են միայն կանայք։ Տղամարդիկ նույնպես ունեն նուրբ փպումների կարիք, նույնիսկ եթե չխոստովանեն այդ մասին։